Ես ձեզ պատասխանեմ որպես մի մարդ, որը շատ վաղուց, բայց ծառայել է հայկական բանակում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե մենք խոսում ենք կրթության մասին, կրթական ծրագրերի մասին, այդ 6 ամիսը ոչ մի բան չի փոխելու։ Կարևորը որակն է, այն որակը, որով այդ կրթական ծրագրերը իրականացվում են զինված ուժերում կամ չեն իրականացվում։ Օրինակ 99-ից 2001 թվական, երբ որ ես եմ ծառայել, այդ կրթական ծրագրերը նոմինալ կերպով են իրականացվել բանակում։ Այսինքն թղթի վրա դա եղել է, բայց իրականում չի եղել։ Եվ դա 24 ամսվա ընթացքում։ Այս առումով կարևոր չի 18 ամսում է դա իրականացվելու այդ ոչ մի բանը, թե 24-ում։ Եվ ես ցավով եմ նշում, ես հիմա էլ եմ տեղեկացված բանակում իրավիճակից, որ հիմա էլ այդ կրթական ծրագրերի իրականացումը շատ քիչ դրական տեղաշարժ կա։ Այո, բանակում սնունդը լավացել է, տասնյակ անգամներով։ Այո, կենցաղային պայմանները լավացել են, բարելավել են, բայց ինչ վերաբերում է կրթությանը, իրավիճակը պատային է։